Արևձեզ եթերում թափանցիկ զրույցն է, իմ հյուրն այսօր հեռուստամեկնաբան երգահան ելքիչ Լիլիթ Բլեյան է։ Բարև Լիլիթ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Լիլիթ, մոտ 1 ամիս առաջ դուք թողարկեցիք ձեր առաջին ձայնասկավառակը, որը կոչվում է «Ուրիշ քաղաք», հիմա այն իմ ձեռքում է։ Ինձ հետաքրքիր է, ինչու ուրիշ քաղաք և ինչպիսին է ձեր պատկերացմամբ ձեր քաղաքը։ Ուրիշ քաղաքում իրականում շատ սպոնտան այսպես որոշում էր անվանումը ձայնասկավառակի, շատ վերջին վայրկյանին կայացված, և դրամաբանությունը ուղղակի երկերի, որոնք ստացվեցին այդպիսին, ու այդ բովանդակությունը ստուգելով, ես այսպես քանոր իմ համար այդ ամեն ինչը նոր է, հա, ձայնագրությունից մինչև CD բովանդակության կազմում, տեքստերի խմբագրում ձայնասկավառակի վրա զետեղվող, ես հասկացա, որ հենց այդ անվանումն է այստեղ միակ այսպես բարեհուն չէ, ու որ և իմաստային առումով է, և ի վերջո արտահայտում է դրամատրությունները, որոնք կան երգերում, իսկ քաղաքը իրականում այն ինչ-որ գոյություն ունեցող քաղաք չի, դա այն քաղաքն է, որտեղ տվյալ դեպքում ես որպես երգեր հեղինակ, որտեղ ինձ լավ եմ զգում, որը միշտ փորձում եմ իմ մեջ պատկերացնել, որին միշտ ուզում եմ նմանեցնել այն քաղաքը, որտեղ ես այսօր ապրում եմ, և շատ կուզեի, որ այդ քաղաքներին մենք մի քիչ ավելի հանգիստ վերաբերվեինք, քանի որ Երևանը միակ քաղաքը չի մոլորակի վրա, որտեղ մենք կարող ենք ապրել, իրականում մի կյանքի ընթացքում մենք կարող ենք ապրել բազմաթիվ քաղաքներում, այլ հարցը, որ Երևանն այն միակ հարազատ քաղաքն է, որին երբեք ուրիշ քաղաք իր հարազատության աստիճանով չի փոխարինի, ու այստեղ երկերը և ինչ-որտեղ Երևանի մասն են, և նաև իհարկե Երևանի մասին չեն, դրանք ավելի շատ մեր ներքին տրամադրության մասին են, այն տրամադրության, որ մենք քաղաքներից քաղում ենք, որտեղ ցանկացած տեղ, որտեղ մենք գտնվում ենք, ընկալում ենք մենք այդ վայրը, այնտեղի մթնոլորտը, մեր ապրումների, այնտեղ ունեցած մեր հույզերի, լավ կամ վատ, հա, պահերի միջոցով, ու քաղաքը ոչ միայն պատերից, շենքերից ու մարդկանցից է կազմված, այլ առաջին հերթին մեր ընկալումներից, ինչպես ենք մենք քաղաքը ընկալում, մեկը գնում է Փարիզ և գալիս ասում ենք Մռայլ էր, մյուսը գալիս է և հիացած իր ամբողջ կյանքի համար պահելով այդ տպավորությունը, որտեղ ինքը հիշում է իրեն այդ քաղաքում, իր ապրումները, իր տպավորությունները, և ինքն է ձևավորվում մի քիչ էլ, այն բոլոր քաղաքները, որտեղ մենք լինում ենք, չէ՞, մեզ այսպես մի քիչ պլաստիլինի շերտերի նման ավելացնում են մեր ունեցածը, ու տվյալ դեպքում այդ ուրիշ քաղաքները իրենք ամենևին որպես բացասական, ամենևին բացասական չեն, չէի ուզենա, որ այդպես ուրիշը այդպես միանգամից բացասական ընկալվեր, այլ ընդհակառակը, այդ բոլոր ուրիշն է, որ մենք կարող ենք դարձնել մերը, որից Երևանը կարող է ավելի հարուստ դառնալ, և որից Երևանը ցավոք սրտի շատ հաճախ խուսափում է, ես համար ուրիշը ցավոք սրտի միշտ ծվում է, թե ավելի վատը պետք է լինի, մենք ուրիշը պետք է սկսենք կարողանալ դարձնել մերը։ Երբ նայում է ուրիշ քաղաքում, ինձ թվաց ոչ թե ուրիշ քաղաքի մասն է խոսք, այլ այն մեր քաղաքն է պարզապես ձեր ընկալմամբ, դրա համար հարցեցի, արդյոք ինչ քաղաք եք դուք տեսնում, ինչպիսին է մեր քաղաքը, և հիմա ուզում եմ հարցնել փոփոխվող, անընդհատ փոփոխվող Երևանը, որքանով է համապատասխանում ձեր ներքին քաղաքի պատկերացումներին կամ ներքին քաղաքի պատկերին։ Փոփոխվող Երևանը առաջին հերթին չէ, ամենադժվարը հասկանալն է, թե Երևանը ուր է գնում, այդ փոփոխությունները մեզ ուր են տանում, որովհետև այստեղ ձեր թափանցիկ, հա, լուսամուտից բացվում է մի տեսարան, որտեղ շատ հոգեհարազատ մեզ տեսարան է, ասենք կլինի դա օպերայի շենքը, որը ոչ մի բանի նման չի, ոչ մի տեղ այսպիսի շենք ես չեմ տեսել աշխարհում, կլինեն այդ երեխաները, որոնք սահում են ու որոնք փոխում են այս մթնոլորտը, այս մռայլությունը ձմեռային, բայց Երևանը իրականում այստեղից դուրս, այս մի քանի քառակուսից դուրս, ինքը այդպես է, չենք հասկանում ուր է գնում, ասենք ժամանակ կար, երբ մենք բոլորս մտածում էինք, որ Երևանը դա ասենք դեռ երբ ուսանող էի, հա, այ այսպիսին է դառնալու, ամեն մեկս ուներ մեր այդ ուրիշ Երևանի մասին մեր պատկերացումները, բայց 15-20 տարի անցել է, ու մինչև հիմա այդ հարցի պատասխանը օդի մեջ կախված է, ուր է մենք, որն է Երևանը, որ քաղաքն է,
Այդպես էլ չենք հասկանում։ Իմ ասասում, այո, մենք պիտի Թամանյանակ անվոքին եւ այլն։ Չեմ իմ ասասում, չէ, նախ Թամանյանակ անվոքին։ Մեզ մաս ընդհանրապես ասում է ջնջենք սկսենք նորից։ Ու այդ տեսլականը քաղաքի, այդպես էլ մենք չենք ստանում։ Իսկ իմ համար քաղաք առաջին հերթին նաեւ որտեղ մարդիկ իրանց լիարժեք կյանքով են ապրում։ Անկախ նրանից, իրենք այդ պահին մի քիչ ավելի վատ են ապրում, մի քիչ էլ, բայց իրենք տեսնում են իրենց վաղը, իրենք այդ վաղից, վաղը օրվանից չեն վախենում և միայն այնտեղ դրական էմոցիաներով են սպասում այդ օրվան և ամենակարևորը, որտեղ իրենք ունեն ինքնարտահայտվելու այն հնարավորությունները, որոնք ունեն ուրիշ քաղաքներում, որտեղից մենք հիացած գալիս ենք և Երևանը անկախ բոլոր այդ թերություններից, որոնք ունենան այս շենքը կամ այն շենքը, ճարտարապետությունը, այդ ամեն ինչը գալիս է, բոլոր թերությունները գալիս են հենց մեր այդ անհասկանալի, անորոշ վիճակից, մենք այդպես չենք հասկանում, որ Երևանն ենք մենք ուզում տեսնել։ Լիլիթ, դուք զբաղվում եք հեռուստալրագրությամբ, հեռուստահաղորդումներ եք վարում ԱՄԵԿ Պլյուսում և արդեն ունեք ձայնասկավառակ, որքանով են ստեղծագործական աշխատանք, այս դեպքում երգը և լրագրությունը փոխկապակցված կամ օգնում կամ խանգարում են իրար, ինչպես եք համատեղում դրանք։ Օրվա, եթե ռեժիմի առումով նայենք, իսկ դա նույնպես կարևոր է, որովհետև ես, ասենք, ոչ միայն աշխատում եմ, այլ նաև առաջին հերթին մայրիկ եմ, ունեմ երկու աղջիկ, որոնց պետք է հատկացնեմ իմ ուշադրության ժամանակի մի զգալի մասը, այդպես երկերին մնում է օրվա ամենավերջին հատվածը, երբ բոլորը քնած են։ Այդ առումով աշխատանքային պրոցեսին դա չի խանգարում, այլ հարց է, որ կա տրամադրության խնդիր, որովհետև երկ գրվում է բոլորովին այլ տրամադրության պայմաններում, իսկ երբ դու պատրաստվում ես հաղորդման, որտեղ ասենք քննարկվում են, չգիտեմ, սոցիալական խնդիրներ, ծանր, նույն Երևանի խնդիրը, հին շենքերի ոչնչացման եւ այլն, այդ տրամադրությունը իրականում բոլորովին չի օգնում երկի ստեղծմանը, ինչքան էլ թվա թե որ դրանից պետք է, հա, ինչ որ նոր թեմա ծնվի եւ այլն, երկը իրականում այդ թեմայից չի ծնվում, ինքը շատ ավելի ինչ որ ներքին զգացողությունների վրա հիսվող սուբստանց է, ու դրա համար ցավոք այս պահին իհարկե խանգարում է լրագրությունը, բայց էլի չէի ուզենա այսպես այսպես հակասության մեջ, հակադրության մեջ դնել, ես միշտ սովոր եմ եղել զբաղվել միաժամանակ մի քանի բանով, փոքր ժամանակվանից սկսած, նույնիսկ ձեռքումս կարող եմ մի քանի բան պահել, ու մայրիկը զարմանում էր, որ ոնց ես չեմ այդ ամեն ինչը գցում ցարցերքից, ու դրա համար այդ իմ սովորությունը ինձ այսօր շատ օգնում է միաժամանակ մի քանի գործ անել, համատեղել, անհամատեղելին, հա, համատեղել, այ որ հնարավոր լիներ լրագրության այդ աշխատանքի ընթացքում ավելի բարձր տրամադրություն ապահովել, այսինքն ավելի ուրախ թեմաներով, հա, կարողանայի ես աշխատել, երևի այն դեպքում ավելի արդյունավետ կլիներ, երկրորդ ձայնասկավառակը ավելի արագ կհասունա։ Իսկ մտածել եք թողնել լրագրությունը զբաղվել միայն ստեղծագործական գործով։ Չէ, թողնելու մասին դեռ չեմ մտածում, թողնել, որովհետև նախ երբ մի բան թողնում ես, դու պիտի լիարժեք սկսես միսով զբաղվել, իսկ ինչ է նշանակում Հայաստանում այսօր լիարժեք զբաղվել, ամբողջ աշխարհում ասում են պրոֆեսիոնալ, նրան, ով իր գործունեությամբ գումար է վաստակում, երբ դու սկսեցիր արդեն եկամուտ ստանալ, դու համարվում ես պրոֆեսիոնալ, մինչ այդ պահը դու սիրող ես, ցավոք սրտի բազմաթիվ այսօր շատ օշտված, շնորհալի երգահաններ, երգիչներ, իրանք դեռ այդ անցումը շատ դժվար են կատարում, որովհետև եկամուտ ստանալ երգերի շնորհիվ շատ-շատ-շատ էր, իրենք գրում են հրաշալի գործեր, թողարկում են անգամ դրանք, բայց եկամուտ են վաստակում, գումար են վաստակում բոլորովին այլ գործունեությամբ և պրոֆեսիոնալ դառնալ ուղին այսպես շատ քարքարոտ է այդ իմաստով, մինչև այն պահը, երբ ես կհամոզվեմ, որ ես կարող եմ արդեն ինձ համարել ինչ-որ առումով գոնե պրոֆեսիոնալ, ես գուցե արդեն այդ պահին գուցե արդեն կարողանամ մտածել գործունեությունս լրիվ փոխելու մասին։ Իսկ փորձել եք մտնել շոու բիզնես կամ շոու բիզնես, այսօրվա շոու բիզնես հայաստանյան։ Իսկ դա ինչ է, դա որտեղ է կատարվում,
ասենք ռեստորանում է կատարվում, հա, որտեղ ես չգիտեմ դա ինչ է նշանակում ցավոք սրտի։ Ձեր երկերը արմատապես տարբերվում են այն երաժշտությունից, որ այսօր հասարակության ցավոք սրտի մեծ մասը լսում է, գուցե հենց դա է պատճառը, որ հասարակության սպառող մասը այն չի վերցնում, ինչը դուք առաջարկում եք, որի համար դուք ստիպված եք դեռ շարունակել չզբաղվել պրոֆեսիոնալ երգով։ Գիտեք որ նախ ես հենց շատ քիչ եմ, հա, ժամանակ ունեցել այդ ծանրութաթևանելու, իրականում ստացել եմ, չգիտեմ ինչու այդպես, բայց բացառապես դրական արձագանքներ ամենատարբեր երաժշտություն լսող մարդկանցից, դա իհարկե շատ այսպես մեծ հաջողություն է ինձ համար, հատկապես երբ ես ճիշտ երգեր վաղուց եմ գրում, բայց առաջին անգամ եմ դրանք ներկայացնում, ու միանգամից այդ դրականը, որը ստացել եմ, ինձ հենց չի թողնում, ես շատ վատի վրա, հա, կենտրոնանամ, բայց միաժամանակ ես ինքս լավ չեմ պատկերացնում այդ արդեն ստեղծված ու բավական արհեստականորեն ստեղծված այդ ձեր, որ ասում եք, շոու բիզնեսը, այդ իրականում չեմ հասկանում, հա, ինքը ինչու է այդպես ձևավորվել, ինչու է այդպես ստացվել, ինքը մի տեսակ ոնց որ փակ ու շատ անհասկանալի մի քիչ էլ արավ տարով որ շրջան լինի, որովհետև այնտեղ պտտվում են միջոցներ, որոնք վերջին հաշվով պետք է ծառայեին, մաքրվեին, մաքրը, չպես լինում է դա, հա, սովորական առևտրային հարաբերություններ, եւ բերեին այդ մրցակցության արդյունքում, յուսի արդյունքում, բերեին ինչ որ զտման, բերեին նոր հետաքրքիր արտադրանքի ստեղծման եւ այլն, բայց մեզ մոտ դա չի, մի տեսակ ֆիլտրացիա չի գնում, ես չգիտեմ ինչու այդպես, բայց այսինքն հասարակությունները դնում են ինչ որ գումար, ինքը ստանում է նույն ապրանքը, հետո ինքը նույնի համար, չգիտեմ, պահանջները այդքան ցածր են, չեմ կարծում, ես մարդկանց մասին անկեղծ ասած շատ ավելի լավ կարծիքի եմ, եւ կարծում եմ, եթե իրենց ինչ որ տեղից առաջարկվեր ավելի լավը, իսկ այդ ինչ որ տեղը այսօր միայն ինտերնետն է, հա, ես ինչպես պատկերում եմ, զգում եմ, որ այդպես այնտեղից է նոր շունչը գալիս, նոր երկերը, որոնք չեն կարողանում, ասենք, ծայնը սկավառակ դառնալ, այնտեղից են հասնում հասարակությանը։ Եթե լինեին ավելի գործուն ինչ-որ քայլեր, որի միջոցով կդառնար այդ ամեն ինչը, չգիտեմ, ի վերջո կդառնար շուկայական տեսքի կգար, որովհետև ինչքան էլ շատ հարգելի նարեկացի միությունը եւ մյուսները բարեգործական միջոցառումներով փորձեն առողջացնել դաշտը, դա էլի տեղային էֆեկտ է ունենում, հա, իսկ ավելի լայն էֆեկտի համար դա պիտի արդեն մտնի բան մաքուր պարշուկայական հարաբերությունների դաշտ, որը չի ստեղծվում այս մոտ այդ ցանկ սրտի։ Ստեղծված իրավիճակի համար հիմնականում մեղադրում են կամ մեղադրանքի մեծ բաժինը բաժին են կնում հեռուստատեսության, ձեր կարծիքով լինելով հեռուստալրագրող, որքանով է այս ամենի մեջ մեծ հեռուստատեսության մեղքը կամ ավանդը։ Գուցե այնտեղից է պետք սկսել, ես էլի չեմ այս իմ վրա այդ բանը չեմ վերցնի, հա, պատասխանատվությունը մեղավորներ գտնել, ես ուղղակի իմ համար ֆիքսել եմ, որ կա այդպիսի պրոբլեմ, որտեղից է, սկզբնաղբյուրը պրոբլեմի որն է, ես չգիտեմ, որովհետև չեմ կարծում, որ ինչ-որ մեկը նստել է ու ծրագրված ասել, այ եկեք մատուցենք վատ երաժշտություն, այ որ որպեսի ազգը, չգիտեմ, ես լինի է լինի, բայց ինչ որ միտեղի ինչ որ բան սխալ է գնացել, այդ սխալը մինչև այս պահը չի ուղվում, եւ ամենևին հակված չեմ մտածել, որ ասենք իմ երկերը այդպեսի ինչ որ հեղափոխական, հա, բան են իրենց ներկայացնում, չէ, ուղղակի ես հնարավորություն ունեի դրանք ձայնագրելու իմ ամուսնու միջոցների շնորհիվ, իդեպ այդտեղ ոչ մի ուրիշ հովանավոր կամ ուրիշ բան չի եղել, պրոդյուսերական աշխատանք, եւ մեկ ուրիշը չի ունենում այդ հնարավորությունը, որովհետև ամենա փոքր երկի ձայնագրությունն է, ինքը կապված է բավականին ծախսերի հետ, գուցե իրենց, չգիտեմ, ինչպես պիտի արվի, ես լավ չեմ պատկերացնում, դեռ չեմ, ինքնետ ասիք, դեք մեկ ամսից քիչ ժամանակ է անցել նոր հանդեսից հետո, իմ մոտ շատ սումբուր վիճակը, ես աշխատում եմ, երկար վայել եմ այդ, հա, ուրախությունը, այդ հաճական էմոցիաները, այո, էմոցիաները, որոնք ինձ փոխանցվում են լսողներից, գուցե հետո արդեն ավելի դաժան իրականության մեջ որոշեմ ավելի կենտրոնացած մտածել, ինչ ելքեր կարելի է գտնել։ Իսկ երբ որոշեցի, կարծեմ ունենք մշակույթի նախարարություն նաև, եթե չեմ սխալվում, այո,
ունենք հիմնականում մեղադրում են հեռուստատեսությանը, որովհետև լայն մասաների զանգվածների հետ շփվում է այսօր հեռուստատեսությունը։ Դե կա մշակութային նախարարություն, որ կարծեմ մշակութային քաղաքականություն պիտի իրականացնի, չէ՞։ Այսինքն ինչ որ բայց էլի առողջացումը երևի պիտի գա ամեն դեպքում ներքևից, որը դեռ չի ստեղծվում, չգիտեմ։ Առաջարկը Սփյուռքին են մեղադրում, այ որ գնում են այնտեղ Սփյուռք փչանում են գալիս, այդ էլ են ասում, որ գլենդեյլի այսինչ համերգասրահ միայն այսինչ երաժշտության դեպքում է լցվում, չնայած ես գիտեմ, որ այնտեղ կա նաև հանդիսատես, ով ունի բոլորովին այլ ճաշակ երաժշտական պահանջներ։ Լիլիթ, երբ որոշեցիք, այսինքն ինչպես ստացվեց, որ որոշեցիք զբաղվել երգահանությամբ, երգը գրելով, հետո այն սկավառակ դարձնելով ու հանրության դատի ներկայացնելով։ Այդպիսի որոշում ճիշտ ասած չեմ ընդունել։ Ես ստացվեց ուղղակի։ Չէ, միշտ եմ գրել։ Դեռ, ասենք, մանկապարտեզի խմբում գրում էի մանկապարտեզի մեր խմբի երեխաների համար։ Հետո արդեն ավելի մեծ տարիքում հասկացա, որ չէ, ամեն դեպքում մի քիչ այդպես ավելի անձնական էի ընկալում այդ ամեն ինչը, գրում էի ինքս ինձ համար։ Հետո վերջին շրջանում հասկացա, որ այս պահին ոնց որ ավելի հասուն են երգերը, իրենք ավելի մի տեսակ ինքնուրույնն են, ինձ անջատ ես սկսեցի այդ երգերին վերաբերվել, ու ամուսնուս առաջարկով ասաց, արի այդպես չթողնենք, մենք էլ մի ամուր ուժերով մեկ տարի շարունակ, և իմ բախտը շատ բերեց, որ ես գտա այն գործիքավորողին, որ պատշաճ կարողացավ այդ ամեն ինչը ձևավորել և ներկայացնել, Նարինե Զարիֆյան։ Եվ նաև կարծում որ երկերի հաջողությունը իրենից էլ է, ինքն էլ ունի այդտեղ լուրջ բաժինը։ Իսկ նոր երկերի վրա աշխատում եք, նոր սկավառակ ստեղծելու նպատակում եք։ Նոր երկեր շատ ունեմ, հին երկեր էլ շատ ունեմ։ Չէ, նկատում եմ, որոնք կխտացվեն խտա սկավառակում և… Հա, խտացնելու համար պետք է ասեմ երկար աշխատել, էլի երևի մի տարի, բայց դեռ ես ինքս իրոք չեմ մտածել ինչ եմ անելու։ Ես ունեմ նաև մանկական երգեր, ես ունեմ բոլորովին այլ ոճի երգեր, որոնք մի քիչ տարբերվում են սրանցից, չգիտեմ նրանք ինչպես կընկալվեն։ Ամեն դեպքում բան չի լինելու, այդ ձեր շոու-բիզնեսային, ձեր ասած շոու-բիզնեսայինը չի լինելու, բայց էլի տարբերվելու են։ Բայց ինչպես կլինի, ուր կգնա, ուր կհասնի, չգիտեմ, իրոք չգիտեմ։ Փաստորեն ունեք շատ հարուստ զինանոց, որը կարծում եմ պիտի որ ներկայացվի հասարակության դատին, հաշվի առնելով այս սկավառակի հաջողությունները։ Հա, գիտեք, այ ասում եք հաջողությունները, հաջողությունը սովորաբար աշխարհում չափվում է նրանով, թե ինչքան սկավառակի վաճառվել։ Ես անկեղծ ասած, այս սկավառակը սկզբանը որևէ կոմերցիոն նպատակ չէր հետապնդում, և ընդհանրապես նպատակուն էր ներկայացնել երգերը։ Բայց հետո ես հասկացա, որ որպեսզի հասկանամ իրենց արժեքը իրականում այսօրվա մեր բանի մեջ, դաշտում, երաժշտական դաշտում, ես պետք է այդ օբյեկտիվ գնահատականը ի վերջո ստանամ, ոչ թե այդ ովեստի խոսքերից, նամակներից, չէ, այլ վաճառքի տվյալներով։ Եվ ես որոշեցի ամեն դեպքում դնել վաճառքի երկու տեղում իմ շքաղակի, որոնք շատ եմ սիրում, բյուրոկրատ գրախանութներ և Արտբրիջ սրճարանը, որոնք իրենց տրամադրությամբ կարծում եմ նման են Վայնասկավառակի երգերին, և շատ հիմա իմ համար շատ առանցքային է հասկանալ, այ ինչ կկատարվի վաճառքի պարագայում։ Որից հետո արդեն ես կհասկանամ, թե ինչ է պետք ընտրել։ Գուցե ասենք իրենք չպիտի, գուցե Ձայնասկավառակը ինքը ընդհանրապես իրեն սպառել է, հա, գուցե ընդհանրապես պետք է հրաժարվել այդպիսի ինչ-որ ֆիզիկապես շոշափվող ինչ-որ բան և խտացնել այդ երկերը ուրիշ ռեսուրսներում, չգիտեմ, դրանք էլի նույն iTunes և այլն այդպիսի բաներն են։ Դեռ չեմ մտածել, սպասում եմ, տեսնեմ ինչ արձագանքներ կգան, արդեն ոչ թե ինտերնետային կայքերից, այլ կոնկրետ գրախանութներից, իրական աշխարհից։ Շատ լավ, շնորհակալություն Լիլիթ, ամեն դեպքում շատ գեղեցիկ երգեր ունեք ուրիշ քաղաքում սկավառակում, շատ հետաքրքիր եք ստեղծագործում, շնորհավորում եմ ձեզ։ Շատ շնորհակալ եմ։ Բարի ճանապարհ եմ մաղթում, հուսով եմ հաջորդ սկավառակները կլինեն և ձեր էքսպերիմենտը հաջողությամբ կփոփակվի։ Շնորհակալ եմ, ուրախ եի ձեզ մոտ լինել։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար այսքանը։ Ես հիշեցնեմ, որ ես զրուցում էի հեռուստամեկնաբան, երգահան երգիչ Լիլիթ Վլյանի հետ։